Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարևոր նկատեց Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք առաքելություն կորձուղելը եւ ադոր հասնելու համար հետեւողական աշխատանքի իրականացումը։ Վարչապետ Փաշինյանը այս մասին ասավ Հայաստանի Կառավարության հունվար 26-ի նիստին։ Վարչապետը նաեւ ընդգծեց, որ Լեռնային Ղարաբաղի հայության իրենց դուներեն արտաքսելը Ադրբեջանի միակ նպատակը չէ։ Այս սատրիչ կորձողություններով Ադրբեջան նպատակ ունի նաեւ խափանել խաղաղության օրագարկը, խաղաղության բանակցային կորձընթացը եւ նոր պատերազմ հրահրել դարաձաշրջանի մեջ։ Միևնույն ժամանակ վարչապետը ընդգծեց, որ պետք է շարունակել իշխանության, ընդդիմության, քաղաքացիական հասարակության, հայաստանյան եւս փյուրքի անհատներուն եւ գազմագերբություններուն համատեղ չանքերը Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքներու եւ անվտանգության նկատմամբ իրականացվող ոտնցկություններուն վրա միջազգային ուշադրություն կենտրոնացնելու ուղղությամբ։ Ան ընդգծեց արդեն երկար ժամանակ Ադրբեջանը փորձել միջազգային հանրությունը համոզել, թե Լաչինի միջանցքը ամենևին ալփակ չէ, թե Լեռնային Ղարաբաղի գազի մադագարարումը եւ հոսանքի մադագարարումը չէ թատրեցված։ Ակնհայտորեն Հայաստանն ու Լեռնային Ղարաբաղը հագարակը կբնդեն։ Կգարձեմ այս հագասությունը լուծելու լավագույն ձևը Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք առաքելություն կորձուղելն է եւ մենք հետեւողական օրեն պետք է աշխատենք այս ուղությամբ, նշեց Փաշինյան։ Վարչապետին համոզումով ընդհանուր առմամբ տարածաշրջանի մեջ արգա բոլոր խնդիրներու խաղաղ ղարքավորումը այլընտրանք չունի եւ հայկական կողմը առաջնորդվելու է այս տրամաբանությամբ, հասկանալով բոլոր դժվարություններն ու բարդությունները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան շնորհավորական ուղեր ցղեց Ավստրալիո միության վարչապետ Անտոնի Ալբանիզին ասկայն դոնին արիթով մեջբերեմ Ավստրալիո մեծաթիվ հայ համայնքը, որը սկալի թերագդարում ունի ավստրալական հասարակական քաղաքական կյանքի բոլոր ասպարեզներու մեջ եւս կարեւոր խթան է մեր միջպետական փոխգործակցության զարգացման եւ ամրապնդման գործին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան շնորհավորական ուղեր ցղեց Հնդկաստանի Հանրապետության վարչապետ Նարենդրա Մոդին այդ երկրի օրվանարիթով։ ՄԱԳ-ի անվտանգության խորհրդի մեջ Հնդկաստանի հաջող նախագահությունը ագնարու օրինակ է, որը մեզ հույս կներշնչե, որ մեծ 20-ամյակի մեջ Հնդկաստանի նախագահությունը նույնպես կնպաստե դարաձաշրջանային եւ համաշխարհային խաղաղության եւ գայունության։ Հայաստան հատուկ նշանակություն կուտա Հնդկաստանի հետ հարաբերությունների խորացման, հայտնեց Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյան, շնորհավորական ուղեր ցղելով Հնդկաստանի նախագահ Դրուպադի Մուրմուին ասկային դոնին արիթով։ Աշխարհահռչակ երգչուհի Շեր եւ Անվանի Ամերիկայի բժիշկայոց ցեղասպանության մասին պատմող հոլիվուդյան խոստումը ֆիլմի արդատրողը բարերար Էրիկ Իսրայելյան հոտված հրապարակածեն ամերիկյան Newsweek պարբերականին մեջ աշխարհի ուշադրությունը հրավիրելով Արցախի մեջ մարդասիրական ճգնաժամին վրա։ «Մեզ չեք կարող չնչել խորակիրը» գրող հոտվածին մեջ հեղինակները փաստեր ներկայացուցած են ստեղծված իրավիճակին վերաբերյալ եւ նշած. «Երգար մտածեցեք փաստերու վրա աչք փակել են առաջ նպատակ ունենալով աճակցիրի ֆինանսաբես գրավիչ բռնաբետներուն անդես Սելով մյուսները, մենք շարունակելու ենք իսվիլ մեր պատմություններով օգնելու մեր հայրենիքի մեջ գտնվող մեր եղբայրներուն, քույրերուն եւ դրամատրելով աճակցություն պաշտպանելու սրբավայրերը։ Մենք կխնդրենք Միացյալ Նահանգներու մեր քաղաքական առաջնորդներեն, որոնց համար կարևոր են արդարություն ու արժանապատվությունը, բոյկոտ անել եւ բաժանմիջոցներ գիրարել այս մարտահրավերան վարչագազմին, թեմ թատրեցնելով Կումարի չթատրող խոսքը դեպի անոնց եւ գիրարել ավելի հետեւողական չափորոշիչներ այն ժամանակ, երբ խոսքը մարդու իրավունքներու մասին է, եզրափակածեն Շեր ու Էրիկ Իսրայելյանը։ Հայաստանի արտաքին գործոց նախարար Արարատ Միրզոյան Բրյուքսելի մեջ հանդիպում ունեցավ Եվրամիության արտաքին գործերու եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի հետ, կհայտնեն նախարարութենեն։ Անոնք խոսած են դարաձաշրջանային անվտանգության եւ գայունության հարցերով վերաբերյալ։ Նախարար Միրզոյան բարձր քննադատ է Հայաստանի մեջ Եվրամիության քաղաքացիական մշտատի դարձման առաքելության դեղագայման մասին որոշումը։ Արարատ Միրզոյան Ժոզեփ Բորելի ուշադրությունը հրավիրած է Ադրբեջանի կողմեն Լաչինի միջանցքի Աբորինի արքելափակման հետևանքով Արցախի մեջ ստեղծված մարդասիրական ճգնաժամին։ Հայկական կողմը կարևոր նկատեց միջազգային հանրության կողմեն կորձոն քայլերու իրականացումը Լեռնային Ղարաբաղի էթնիկ զդումներու ենթարկելու Ադրբեջանի քաղաքականությունը գանխարկելու համար։ Հայաստանի արտաքին գործոս նախարար եւ Եվրամիության բարձր ներկայացուցիչը քննարկեցին Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների ղարքավորման կորձընթացի շուրջ զարգացումները։ Անդրադարձ կատարված է նաեւ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների ղարքավորման կորձընթացին։ Աշխատանքային այցելությամբ Բրյուքսելի մեջ գտնվող նախարար Միրզոյան հանդիպում ունեցավ Հարավային Կովկասի եւ Վրաստանի մեջ Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Թոյվո Կլարի եւ Եվրոպական խորհրդի նախագահի արտաքին քաղաքականության հարցերով ավագ խորհրդական Մագդալինա Գրոնոյի հետ։ Կողմերը կարևոր նկատած են Հայաստանի մեջ Եվրամիության քաղաքացիական մշտատի դարձման նոր առաքելություն դեղագայելու վերաբերյալ որոշումը, նշելով, որ այն պիտի նպաստե դարաձաշրջանի մեջ անվտանգության եւ գայունության ապահովման։
Ucraina օգնելու արևմուտքի գործողությունները վտանգ չեն ներգրավել Ռուսաստանի համար, հայտարարած է Ամերիկայի նախագահ Ջո Բայդեն Կիևին օգնության հաջորդ փաթեթի հայտարարության ժամանակ։ Այսօրվան հայտարարությունը հիմնված է Ամերիկայի գլխավորությամբ աշխարհի տարբեր երկիրներու պատրաստակամության վրա, օգնելու Ուկրաինան պաշտպանելով իրենց ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը։ Այդ Ռուսաստանի վրա հարձակման սպառնալիք չէ, ասաց Բայդեն։ Անավել ցույց է, որ Ամերիկան նույնպես մտադիր է պաշտպանել ՄԱԳ-ի կանոնադրությունը, ընդգծելով, որ Կիևին հրասայլեր մադա կարելու որոշումը Ուկրաինայի օգնելու հարցով արևմուտքի միասնության եւս մեկ աբացույցն է։ Պորտուգալիո մեջ առաջին թումո գետրոնը պիտի բացվի երկրի պատմական գետրոններեն մեկու մեջ, գետրոնը պիտի ելա քաղաքի համար խորհրդանշական հին փոստային շենքին մեջ, որը մեր 2000 քառակուսի մետր տարածք պիտի վերանորոգվի գրթական ծրագիրը կորձարկելու համար։ Գետրոնը ուսանողներուն համար իր դռները պիտի փանա 2023 թվականի երկրորդ երամսյակին։ Վերջին 5 տարիներու ընթացքում թումոն գետրոններ հիմնեց Եվրոպայի մեջ, Ֆրանսիա, Գերմանիա, Շվեյցարիա, Ալբանիա, Ուկրաինա եւ այլ վայրերու մեջ, հաջորդ գետրոնը պիտի բացվի Լոս Անջելեսի մեջ, Կալիֆոռնիա նահանգինյութական աջակցությամբ եւ Լոս Անջելես քաղաքի հետ համագործակցությամբ 2023-ին ծրագիրը սկալիորեն գտնլայնի իր ցանցը Գերմանիա եւ Ֆրանսիայի մեջ, քննարկումներ կընթանան նաեւ Իտալիո մեջ կետրոն փանալու մասին։ Ցեզի հետ Անի Զեյթունցյանը։